Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Շատ կարևոր է, որ Ադրբեջան, Հայաստան, Նախիջևան, Ադրբեջան երկաթուղին երբ որ բացվեց, դա նշանակում է, որ բացվում է նաև Իրան, Հայաստան, Իրան, Նախիջևան, Հայաստան, Վրաստան երկաթուղին։ Դա նշանակում է, որ բացվում է Պարսից ծոց, Սև ծով ուղի։ Այսինքն Հայաստանը այն, որ 2 տարի առաջ բրոշյուր էինք ցույց տալիս Խաղաղության խաչմերուկ, հիմա բրոշյուրը դառնում է իրականություն։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը պատերազմի փակուղուց, ժողովուրդ ջան, վերահասնում Խաղաղության խաչմերուկի։ Հայաստանի Հանրապետությունը պատերազմի փակուղուց վերահասնում Խաղաղության խաչմերուկի, եւ ես ձեզ բոլորին շնորհավորում եմ այս առիթով։ ԵԱՏՄ-ի շրջանակներում ես եկեք մի քիչ գլուխ գովամ, որովհետև ես որպես պաշտոնյա ԵԱՏՄ-ի շրջանակներում բավականին մեծ ազդեցություն ունեմ։ Ինչու՞։ Որովհետև ես միակ պաշտոնյան եմ, Հայաստանի վարչապետը միակ պաշտոնյանն է, որ ԵԱՏՄ-ի երկու ամենակարևոր ֆորմատում հավասարաբար մասնակցում է։ ԵԱՏՄ վարչապետական ձևաչափի միջկառավարական խորհրդի նիստին եւ ԵԱՏՄ բարձրագույն տնտեսական խորհրդի նիստին։ Եվ ես թույլ տվեք ասել, այս կարգավիճակը թույլ է տալիս պնդել, որ ԵԱՏՄ շրջանակներում ինձ համար, իհարկե տրամաբանական հարցեր, տրամաբանական, ինձ համար անլուծելի հարցեր չկան։ Հիմա նախընտրական քարոզարշավով եմ զբաղված, ընտրությունների, եթե ես կստանամ ձեր վստահության քվեն, կվերադառնամ աշխատանքի եւ բոլոր հարցերը կլուծեմ, որովհետեւ այն 4 բանի շրջանակում, ուրեմն տեսեք, 4 սկզբունք կա՝ ապրանքների, ծառայությունների, աշխատուժի, ֆինանսական միջոցների անխոչընդոտ ելումուտ տարանցում։ Այս 4 հարցերից չկա որևէ մեկը, որ իմ լուծելու հասանելիության տիրույթում չի։ Չկա տենց հարց, որ ես չկարողանամ այս 4 սկզբունքի կիրառման հետ կապված չլուծել։ Այսօր մեր հարգելի գործընկերները ասում են, դուք Եվրամիություն ընդունվելու ճանապարհ սկսելու օրենք եք ընդունել, դե հիմա որոշեք, Եվրամիություն եք գնում, թե Եվրասիական տնտեսական միություն։ Մենք ասում ենք ամենայն հարգանքով, բայց մենք հիմա դա որոշելու կարիք չունենք։ Երբ որ կգա ժամանակ, մենք գիտենք, որ Հայաստանը միևնույն ժամանակ չի լինի Եվրասիական տնտեսական միության եւ Եվրոպական միության անդամ։ Բայց մենք նման որոշում կայացնելու, թե կամ կամ, անհրաժեշտությունը չունենք, որովհետև մենք հիմա Եվրասիական տնտեսական միության անդամ ենք եւ Եվրամիության անդամության, Եվրամիության հետ մեր հարաբերությունները խորացնում են եւ օրենք ենք ընդունել Եվրամիությանը մեր Հայաստանի անդամակցության պրոցես սկսելու վերաբերյալ, բայց որոշումը կայացնելու է ժողովուրդը, որովհետև դա կարա լուծվի միայն հանրաքվեով։ Մենք հիմա այդ հանրաքվեն, իսկ հիմա մենք այդ ճանապարհով ինչ ենք գնում, որովհետև Հայաստանի քաղաքացիները արդեն երկար ժամանակ բողոքում են, որ Եվրամիություն այցելելիս վիզաներ ստանալու պրոբլեմներ են ունենում։ Իսկ գիտեք ինչ են վիզաներ ստանալու պրոբլեմ ունենում Հայաստան։ Մի հատ մեզ ասում են Եվրամիության հետ այդքան լավ հարաբերություններ ունեք, մի հատ վիզայի հարց չեք կարողանում լուծել։ Իսկ գիտեք ի՞նչն է դրա պատճառը։ Որովհետև 2018 թվականից 2025 թվականին Հայաստանից Եվրամիություն մեկնող քաղաքացիների, մեկնած քաղաքացիների թիվը 500%-ով աճել է, 500%-ով։ Այսինքն եվրոպական երկրների դեսպանատները չեն հասցնում Հայաստանի քաղաքացիների հոսքերը ընդունել։ Պատկերացրեք, եկեք, դուք ունեք սենյակ, ենթադրենք 10 10-ի վրա կամ ցանկացած։ Կամ այս դահլիճը, հա, քանի նստատեղ կա, հա։ 550 նստատեղ կա այս դահլիճում։ Լավ, 550 նստատեղ, երբ որ 100-ով աճի ներկաների թիվը, կտեղավորվեն։ 550-ը կնստեն, 100 հոգի լինի, ոնց էլ լինի, ոտի վրա կկանգնեն։ Լավ, որ շատ սեղմենք, ման մենք վրա կանգնենք եւ այլն, եւ 200 հոգի կկանգնեն։ Լավ, եթե մի քիչ շատ նեղ լինի, կարող 400 հոգի էլ կանգնեն։ Բայց եթե 550-ը 500%-ով ավելանա, տարբերակ չկա այս դահլիճում տեղավորվել։ Եվ ոնց որ ասեն, բանի Անի խոշորացված համայնքի ղեկավարը, ղեկավարն է, այդքան լավ հարաբերություններ ունես Շիրակի մարզպետի հետ, այս դահլիճում չես կարող 6000 մարդ տեղավորես։ Այդ լավ հարաբերությունը ինչի համար է։ Բայց այդ հարաբերություն, բայց դրա համար մենք ասում ենք, ժողովուրդ ջան, ամենաուշը 2 տարուց մենք կունենանք Հայաստան Եվրամիության վիզաների ազատականացված վիճակ։ Այսինքն դուք կարաք գնալ Շիրակ օդանավակայանից, ոնց որ ասենք հիմա մեկնում ենք որտեղ։ Հա, չէ, չէ, հիմա Լառնակա գնալ համար վիզա է պետք։ Այն ժամանակ վիզա պետք չի լինելու։ Այն ժամանակ Լառնակա գնալու համար ձեզ մենակ մի բան է պետք լինելու, անձնագիրը չկոռանալ։